Բարի օր բոլորին։ Այսօր պատրաստել ենք բաստուրմա, հավի եւ հնկահավի կրծքամիսից։ Եվ ի՞նչ, անցնենք խոհանոց եւ սկսենք միասին ձեզ հետ պատրաստել։ Հիմա մենք խոհանոցում ենք, սկսում ենք մեր աշխատանքը։ Սկզբում լվանում ենք միսը հոսող ջրի տակ։ Չորացնում ենք անձորիցներով կամ թղթե սրբիչով։ Եթե կան յուղոտ մասեր, հերացնում ենք։ Վերցնում ենք հարմար տարա, ցանկալի է, որ տարան լինի կափարիչով։ Տարայի մեջ լցնում ենք աղ, ես օգտագործում եմ ծովի խոշոր աղ։ Աղի վրա տեղադնում ենք միսը և մեր միսը պատում ենք աղով։ Տարան ծածկում ենք կափարիչով և դնում ենք սառնարան 2 օրով։ 2 օր անց հանում ենք սառնարանից միսը, բացում ենք կափարիչը և տեսնում ենք, որ միսը ամբողջությամբ թափանցիկ հեղուկի մեջ է։ Դա նրանից է, որ միսը գտնվելով աղի մեջ, մենք ազատում ենք միսը ավել հեղուկից։ Տարայից հանում ենք միսը, հեռացնում ենք հեղուկը։ Տարայի մեջ լցնում ենք մի քիչ աղ, աղի վրա տեղադնում ենք միսը, մսի վրա նույնպես ավելացնում ենք մի քիչ աղ, ծածկում ենք կափարիչով։ Նույնը կատարում ենք մնացած մսի հետ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, միացրեք զանգակի կոճակը, որպեսզի բաց չթողնեք մեր նոր բաղադրատոմսերը, դրեք լայք և թողեք ձեր մեկնաբանությունները։ Ծածկում ենք երկրորդ տարան և միսը տեղադնում ենք սառնարան ևս 1 օրով։ Հաջորդ օրը հանում ենք միսը սառնարանից, բացում ենք տարան, եթե հեղուկ չկա, ուրեմն մեր միսը պատրաստ է, որպեսի դնենք ծանրոցի տակ, մամլվի։ Միսը հանում ենք տարայից, մաքրում ենք ամբողջությամբ աղից և լվանում ենք։ Այսպես կատարում ենք բոլոր կտորների հետ, հեռացնելով աղը և դնում ենք սառը ջրի մեջ։ Եթե ցանկանում եք, կարաք լվանակ միսը հոսող ջրի տակ, ես ուղակի մաքրում եմ աղից։ Պատրաստում անձեռոցիկները, միսը հանում եմ ջրից և դնում եմ անձեռոցիկների վրա։ Անձեռոցիկների օգնությամբ չորացնում եմ ամբողջությամբ միսը։ Միսը փաթաթում ենք թղթե սրբիչի մեջ։ Կարելի է նաև վերցնել կտորե սրբիչ և փաթաթել, տարբերություն չկա։ Սիրելիներս, մի մոռացեք բաժանորդագրվեք մեր ալիքին, թողեք ձեր մեկնաբանությունը, իսկ ինչպես եք դուք պատրաստում ապուխտը։
միսը շարում ենք տախտակի վրա, որը ես նույնպես ծածկել եմ սրբիչով։ Բոլոր կտորները փաթաթել ենք թղթե սրբիչով, շարում ենք կողք կողքի, վրան դնում ենք հարթակը, իսկ հարթակի վրա դնում ենք ինչ-որ ծանր բան։ Ես դնում եմ ծանրակար, քաշը 8 կիլոգրամ է։ Այս ամենը տեղափոխում ենք սառնարան 2 օրով, որպեսզի լավ մամլվի, ավել հեղուկը դուրս գա։ 2 օր անց հանում ենք սանրությունը, բացում ենք անձեռոցիկներից, միս այսպիսի սեղմված տեսք ունի։ Մսակտորի նեղանկյունը հարկավոր է ծակել բամբուկե սուր ձողիկով, որպեսի թել անցկացնել։ Ձողի օգնությամբ խոհարարական թելը անցկացնում ենք այդ հատվածով, կարկապում ենք, նույնը կատարում ենք մնացած կտորների հետ։ Միսը շատ փափուկ է և շատ հեշտությամբ ենք կարողանում դա կատարել։ Միսը պատրաստ է, հիմա պատրաստում ենք չաման։ Վերցնում ենք խոր աման, որի մեջ հարմար լինի պատրաստել չամանը։ Լցնում ենք քաղցր պղպեղ, պապրիկան, չամանը, կծու կարմիր պղպեղը, սև աղացած պղպեղը, ալյուր, մի քիչ աղ։ Այս ամենը խառնում ենք, եթե կան ինչ-որ համեմունքներ, որ դուք սիրում եք, կարող եք ավելացնել, բայց այս ամենը դա հիմնականում կարևոր է։ Կամաց-կամաց ավելացնում ենք ջուր, ջուրը սենյակային ջերմաստիճանի ենք վերցնում։ Ես ավելացնում եմ քիչ-քիչ, խառնում եմ, պետք է ստանանք թթվասերի խտությամբ համեմունքային խմոր։ Ավելացնում ենք սխտոր,
եւս մեկ անգամ լավ խառնում ենք, ստացվում է համասեր զանգված, դանակի օգնությամբ միսը պատում ենք չամանով, միսը տեղադնում ենք տարայի մեջ, նույնը կատարում ենք մնացած կտորների հետ, ես միսը նախորոք չեմ չորացնում, այսպես միսը լավ է համեմվում, և միսը ավելի փափուկ է ստացվում, եթե ունեք ցանկություն չորացնել նախորոք, կարելի է կախել մեկ օրում չորանում է, որովհետև մսակտորները շատ բարակ են։ Միսը ամբողջությամբ պատել ենք չամանով, տեղադրել ենք տարանների մեջ, ծածկում ենք մեր տարանները, տեղադնում ենք սառնարան ևս մեկ օրով, որպեսզի համեմվի։ Հանում ենք սառնարանից մեր միսը, որ ասեմ շատ բուրումնավետ է, ամբողջ տունը բուրում է չամանի հոտով, դա անհնար է անտարբեր թողել մարդկանց։ Դանակի օգնությամբ կամ թխոնավ ձեռքով կարելի է հարթեցնել ամբողջ մեր համեմունքները։ Ես սկզբից հարթեցնում եմ դանակի օգնությամբ, իսկ հիմա խոնավ ձեռքերով։ Միսը պատրաստ է, կարելի է կախել։ Կրկնում ենք ամբողջությամբ մնացած կտորների հետ։ Ես կախել եմ հագուստի չորանոցի վրա բաստուրման, իմ բաստուրման չորանում է մոտապես 5-6 օր, բայց դա կախված է մսի հաստությունից,
Բաստուրման ես չորացնում եմ ամբողջությամբ տանը, այսինքն ոչ թե մառանում կամ ինչ-որ մի սառը տեղ, ուղղակի օրը երկու անգամ օդափոխում եմ սենյակը։ Այսպիսի տեսք ունի հենց հաջորդ օրը, ամբողջությամբ չամանը չորացելը, այսինքն հեշտությամբ կարելի է վերցնել ձեռքի մեջ, չամանը կպչուն չի։ Իսկ այսպիսի տեսք ունի արդեն 5-րդ օրը, բաստուրմեն ամբողջությամբ չորացել է, շատ հեշտությամբ կտրվում է, սա հնդկահավի բաստուրմյան է, եթե բարակ են կտրում, նույնիսկ շատ թափանցիկ է, միսը շատ նուրբ և փափուկ է, իսա հավի կրծքամսինն է, որը նույնպես ստացվում է շատ փափուկ, եվ որ լույսի դեմ եք պահում, ամբողջությամբ թափանցիկ է։ Ես բաստուրման պահում եմ մեկ ամիս սառնարանում կամ կես տարի սառցախցիկում, բայց ինձ թվում է երկար չի մնա։ Եվ ինչ, սիրելիները, մեկ կես շաբաթվա աշխատանքից հետո պատրաստ է մեր ապոխտը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, թողեք ձեր մեկնաբանությունները, միացրեք զանգակի կոճակը, որպեսի բաց չթողեք մեր նոր բաղադրատոմսերը։ Սպասիցյուն։